Ուրեմն սա ցանկն է այն երկրների, այն ղեկավարների, որոնք գնալու են ամսի 9-ին Ռուսաստան։ Ես իմ մասին ասեմ, այն աշխատանքը, ինչ որ ես եմ վարում, դուք տեսնում եք, ես շատ բան անում եմ արտասահմանյան էջերում, արտասահմանյան խմբերում, արտասահմանյան ֆորումներում, եվրոպացիների, ամերիկացիների մոտ իրանց ներկայացնելով մեր ճիշտը։ Ու ես ձեզ ասեմ, այս սա զուտ իմ համար ինձ մեջքից խփել է։ Եթե Նիկոլը այս ցանկում է ու մանավանդ որ ինքը գնա, դա լրիվ այն աշխատանքը, ինչ որ ես եմ անում, ինձ մեջքից խփել է, զրոյացնում է իմ ամբողջ աշխատանքը, ինչ որ ես արել եմ այսքան տարիներ ու անում եմ, ես էլի եմ շարունակելու, ես էլի եմ անելու, բայց ինձ էլ լսող չկա։ Այ ինձ արդեն այս ցանկով երեսիս շփացնում են արտասահմանցիք։ Ես երբ որ Արցախի հարցը, Սյունիքի հարցը իրանց մոտ դնում եմ ու ասում եմ, ով ա մեզ խանգարում, Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը, ինձ արդեն այս սրանով երեսիս շփացնում են։ Ինձ լսող չկա։ Ով էլ լսում էր, մեջքով ա կանգնում ու ասում ա՝ հերիք ա, գլուխներս տարաք, էս եք դուք։ Հասկանում եք։ Մենք կարող ենք շատ բան զուտ անենք սենց առանձին, единичный մարդկանցով, բայց այս արածը մեզանից շատ ա, չէ՞, երևում, պարզ ա, չէ՞, որ իմ արածը ինչ որ խմբում, ինչ որ կաթիլ ա, իսկ սա արդեն բոլորը գիտեն։ Էս արդեն իմ արած գործը ջնջել ա։ Ես չգիտեմ հիմա ես ինչքան ժամանակ պետք ա նորից հավաքեմ, սա ասեմ, համոզեմ, բացատրեմ, որ չէ, տենց չի իրականում, տենց չի։ Ախր գիտեք որն ա ամենավատը սրա։ Դաժե էն չէ, որ Նիկոլը գնում ա ու էս դիկտատորների հետ, էս վառվռների հետ կանգնում ա ու պետք ա իրանց հետ ներկայացնի մեր երկիրը։ Վատը էն ա, ժողովուրդ ջան, որ դուք ձեն չեք անում։ Երբ որ ես ասում եմ, չէ, մենք համաձայն չենք, էսի պրոստը մենք օկուպացված ենք ու Նիկոլը ստիպված ա անում, ինձ ասում են՝ ուր ա։ Բացի քեզանից ո՞վ ա խոսում, բացի Տիգրան Խզմալյանից կամ մի երկու հոգուց ձեզանից ո՞վ ա խոսում, ձեր հայ ժողովուրդը ուր ա, մի հատ դուրս եկել եք, տեսեք վրացիք ոնց են, հենց դեմ են դուրս գալի ռուսներին, տեսաք ինչ արեցին, դուրս եկան փողոցները, ուրեմն դուք համաձայն եք, ուր են ձեր ստատուսները Facebook-ում, ուր են ձեր վիդեոները դրա դեմ, ասում ա՝ դու սուտ ես ասում։ Մի երկու հոգով, հա, դուք ասենք թե մի երկու հոգով եվրոպամետ եք, հասկանում եք Հայաստանի ինչ ա լավը, ինչը վատը, բայց ձեր ժողովուրդը կողմ ա, ռուսամետ ա, ու լիքը հոլովակներ են ցույց տալիս, որտեղ ժողովուրդ, դուք ռուսական ֆլագով եք, դուք ռուսական ստատուսներ եք գրում դեպի Ռուսաստան։ Իմ ասածները սենց ջրի մեջ գնում ա, հետո էլ ասում եք՝ աշխարհը մեզ չի օգնում, աշխարհը ինձ ասում ա, ձեր ժողովուրդը սուտ ա խոսում, դուք ռսամետ եք, ձեր հիմա ղեկավարը գնացել ա բարբարոսների հետ, մարդասպանների հետ կանգնել ա, իսկ դուք համաձայն եք։ Ժողովուրդ, համ ղեկավարը, համ դուք, ձեն ինքը գնում ա, դուք էլ ձեն չեք անում։ Մենք այսօր պետք ա փողոցներում լինենք, մենք այսօր պետք ա ամեն մեկս հոլովակ անենք, որ ես գոնե ձեզ ցույց տամ, հասկանում եք, գոնե ասեմ, մենք օկուպացված ենք դրա համար ասենց։ Իսկ դուք հետո պետք ա ղեկավարին մեղադրեք, կամ դուք ձեր էջերում եք գրում, փակ էջերում գրում եք ում համար, ժողովուրդ։ Սկի ես չեմ տեսնում ձեր գրածները, ես մենակ իմ ընկերների գրածներն եմ տեսնում, տեսնում եմ պատզամոչնե ա գրած, որ մենակ մենք տեսնենք։ Ես որ մեկի ցույց տամ, հո չեմ գողանալու ձեր պատզամոչնի ստատուսները ցույց տամ։ Պատզամոչնը ես իրավունք չունեմ վերցնեմ։ Ես երբեք չեմ վերցրել ձեր պատզամոչնին։ Դուք իրար էջերում եք խոսում, իրար եք բողոքում, մանավանդ հայերեն լեզվով։ Իսկ ինձ ասում են, ձեր ժողովուրդը Նիկոլի հետ միասին ռսամետ ա, նենց որ ինչ որ ձեր հետ կատարվում ա, դուք եք տենց ուզում, վայել եք, ասում են։